Այսօրվա ավետարանը մեզ ներկայացնում է Սուրբ Գույս Մարիամ Աստվածածնի այցելությունը իր բարեկամուհիներից մեկին, Եղիսաբեթին, որը տարիներ շարունակ երիտասարդության տարիներից սկսած զավակ չէր ունեցել, սակայն իր խոր ծերության ժամանակ Աստծո շնորհը գտնելով հղիացել էր և պետք է ունենար Հովհաննես Մկրտչին։ Այս ավետարանական դրվագը մեզ ցույց է տալիս, առաջին հերթին խոսում է հույսի հավատի մասին և նաև մեծ խորհուրդ է պարունակում այժմ։ Մեր ժամանակներում մենք նույնպես աղոթում ենք, բաղաթում ենք Աստծուն, խնդրում ենք նրանից մեզ համար տարզանազան բաներ, սակայն մենք թվում է, թե Աստված չի լսում մեզ, Աստված չի կատարում մեր աղոթքները։ Սակայն հանկարծ տարիներ հետո, երբ մենք տեսնում ենք, որ արդեն մոռացել էինք, արդեն հույսներս կտրել էինք, տեսնում ենք, որ Աստված հանկարծ արձագանքում է մեզ և տալիս է այն, որը իսկապես մեզ անհրաժեշտ էր, չի տալիս մեզ այն, ինչ մենք ենք խնդրել, որովհետև մեր Տերը շատ լավ գիտի, թե իսկապես մեզ ինչ է պետք և մենք ինչի կարիքը ունենք։ Այս դեպքում էլ հավանաբար Եղիսաբեթին և իր ամուսնուն թվում է, թե Աստված չի արձագանքում իրենց աղոթքներին, իրենց բաղատանքներին, սակայն Տերը նրանց վերապահել էր մի այնպիսի առաքելություն, որը պիտի կարևոր նշանակություն ունենար մեզ բոլորիս, բոլոր քրիստոնյաների փրկության համար։ Նրանց միջոցով պետք է ծնվեր Հովհաննես Մկրտիչը, աղոթենք միշտ Տիրոջը, պետք է հույսով սպասենք և հավատանք, որ ամեն մեկիս մասին մեր Տերը միշտ հոգում է, ամեն մեկիս հանդեպ Տերը սեր ունի և ամեն մեկիս մասին միշտ մտածում է։